Ողջույն։ Սիվիլնետի տաղավարում այսօր ես հյուրընկալել եմ Հայկ Ստեփանյանին, Հայկ Ստեփանյանը եւ ընկերները ձևավորել են հեղափոխության պահապաններ նախաձեռնությունը, խումբը, ճիշտնայած ես էլ շատ բան չգիտեմ եւ հենց Հայկից պետք է հարցնեմ։ Բարև ձեզ, Հայկ։ Բարև ձեզ։ Երեք մի տեսանյութ տեսանք բոլորս եւ շատ երեք երկամ առաջ ունենից չգիտեմ, որտեղ դուք երևում եք հեղափոխական պահապաններ ես գրությամբ, ինչ որ մարդուց ստիպում եք, որ նա ներողություն խնդրի վարչապետ Նիկոլ Փաշինյանից։ Սա ինչ է նշանակում։ Գիտեք, այստեղ մի փոքր թուրը բռնում կա, որովհետև ստիպելու խնդիր չենք ունեցել, քանի որ տեսանյութը ինքը կտրտված է, եթե դուք տեսել եք տեսանյութը, այն կտրտված է եւ տեղադրված է մաս-մաս որոշակի թեժ խոսակցության պահեր։ Եվ ասեմ, որ այդ խոսակցության մեծ մասը հենց այդ անձի հետ չի, այլ անցորդի հետ է, ով փորձում էր սադրել իրավիճակը, այդ այսինքն այդ անձով վիրավորել էր վարչապետին, կանգնած էր իմ կողքին, իսկ այն մարդու հետ մենք խոսում էինք, մեծ մասը այդ լարված խոսակցության տեղի ունեցել են անցորդի հետ, որը փորձում էր ինչ-որ սադրանքի միջոցով ասել։ Ո՞վ է նկարում դա։ Մեր տղաներից մեկն էր, նկարահանելը եղել է մեր, ուրեմն մենք որոշել ենք, որ պետք է դա նկարահանենք ամբողջությամբ, զգուշացրել ենք այդ անձին գյուղապետ մակարնված մարդուն, ում հետ որ մենք զրույց ենք ունեցել, որ նկարահանելու ենք ամբողջը, որպեսզի հետագայում ոչ մի տեսակի սադրանք չլինի եւ մեզ չկարողանան այս հանդիպման համար ինչ որ ավել բաներ կպցնել, այսպես ասեմ, այն ինչը մենք չենք կարել, որովհետեւ մեր զրույցը նրա հետ եղել է շատ բարեհամբույր, առավել եւս վերջնամասը, եւ բացառապես եղել է եղբայր եւ ընկեր բարերով ենք դիմել միմյանց, այնտեղ պարտադրելու եւ ստիպելու ինչ որ ուժի գործադրման խնդիր չի եղել։ Տեսանյութը ինքը կտրտված է եւ թեժ պահեր է այդտեղից դրված։ Լավ, ես էսպիսի հարց տամ, ինչ է նշանակում հեղափոխության պահապաններ։ Խնդրեմ բացատրեք։ Իդեպ ես ձեզ հրավիրել եմ Սիվիլնետի տաղավար, որպեսզի դուք բացատրեք ինչ է սա նշանակում։ Ես ձեր, երբ որ տեսա ձեր հագուստի գույնը եւ ձևը, ինձ դա հիշեցրեց Իրանի այդ հեղափոխական կորպուսի, որոնք, որը փաստացի ասում են պետության մեջ։ Իրանի նախ իրենցից այդ ոգի շնչվել, թե ոչ։ Ոչ, իհարկե ոչ, իսլամական պետության հետ որևէ կապ չունենք միանշանակ։ Ես ձեզ ասեմ, որ այդ նույն հագուստից կրում է նաև Հայաստանի Հանրապետության վարչապետը, ես չեմ կարծում, որ իրենն էլ պետք է կապեն։ Հենց նույն հագուստից։ Հենց նույն հագուստից ես ձեզ, եթե հարկ լինի, հաղորդման մեջ։ Ես ավելի ուշադիր կլինեմ, կարողանում նկարած ցույց կտամ, որ հենց այդ ձևի, հենց այդ կտորից, նույն գրպաններով հագուստից կրում է նաև վարչապետը, մենք լինելով հեղափոխության մասնակիցները եւ լինելով հեղափոխության գաղափարի կրողները, որոշել ենք, որ կարող ենք ունենալ նման համազգեստ, ինչը միանշանակ պետք չէ կապել ոչ մի ռազմական խմբի կամ ինչ-որ ագրեսիվության հետ, սա զուտ գեղեցկության համար որոշել ենք միանաման հագուստներ ունենալ, որ տարբեր միջոցառումների հագնենք։ Եվ ո՞րն է ձեր նպատակը։ Ճիշտ եմ հասկանում։ Եթե ճիշտ չեմ հասկացել, խնդրեմ ճշտեք։ Մարդիկ, ովքեր կքննադատեն Նիկոլ Փաշինյանին, տարբեր ձևերով, կախված իրենց նաև, ասենք, կրթվածության աստիճանից, իրենց դաստիարակությունից, համենայն դեպս, նրանք, ովքեր կքննադատեն Նիկոլ Փաշինյանին, դուք գնալու եք եւ ասելու, որ մի քննադատեք, դուք իրավունք չունեք։ Խնդրեմ բացատրեք, ի՞նչն է նպատակը։ Ինչն եք պահում, ի՞նչն եք հեղափոխության ի՞նչն եք պահպանում։ Տեսեք, նախ պետք է, որպեսզի մենք հասկանանք, թե ինչով ենք զբաղվում խումբը, պետք է գոնե ուսումնասիրենք այն ինչը, որ մենք հայտարարել ենք հրապարակային։ Ես կարծեցի ձեր էջում, երբևէ չի եղել մեր կողմից հայտարություն, որով կքննադատի կարժանանա նման պատասխանի։ Եղել է հետևյալը, որ երկրի առաջի դեմքին սերական բնույթի հայույանքներ հնչեցնելը, մենք դատապարտում ենք եւ չենք գտնում, որ դա ճիշտ է։ Եվ այս մարդու այցելությունը, ես ասեմ, իդեպ ես նրա հետ ծանոթ եմ ոչ այդ օրվանից, ես նրան վաղուց եմ ճանաչում եւ տեսնելով իր տեսանյութը, ես որպես իր ծանոթ որոշեցի մենք գնամ հասկանամ, ինչի է այս մարդ հետ քայլին դիմել, որովհետեւ հետագայում էլ նաեւ պարզվեց, որ այդ մարդը հեղափոխության ժամանակ գործողություններ է արել հեղափոխության օգտին, եւ իմ այցելությունը նրան եղել է, որպեսզի հասկանամ, ինչի է ինքը սա անում, եւ արդյոք արժանի է Հայաստանի Հանրապետության վարչապետը, որպեսզի նրան նման կեղտոտ բառը։ Ինչ չես ասա, ով էր այդ անձը, ես ով չես։ Այդ անձը
գյուղապետ մականվամբ, ով նկարահանել էր ինքը իրեն, այսինքն մենք նրան էինք այցելել, որոշում էր կայացրել, որ կարող է վարչապետին հայել։ Հիմա իմ այցի նպատակը եղել է դա, գնամ հասկանամ, իդեպ ասում ենք ծանոթ ենք, մենք մինչ այդ ծանոթ ենք, երբ ես իրեն ձայնից ճանաչեցի եւ որոշեցի մի հատ հասկանամ ինչու՞ն է խնդիրը։ Ես էլ եմ ասում, որ մենք օրենքի սահմաններում ենք գործել, նրան պարտադրանք չի եղել, նրան, չգիտեմ, բռնի ուժ չի կիրառվել նրա նկատմամբ։ Այս ամեն ինչը, որ հիմա այս հակառակորդի, այս հակապետական ուժերի կողմից ձևավորվում է այս միտքը, որ մենք գնացել ենք մարդուն բռնության են ենթարկել, եւ այդ տեսանյութը, որը բոլորը դիտել են, միայն այդ տեսանյութը, որտեղ կտրտված մասերն այլ եմ ասում, երևում է, որ այո, ես էլ եթե կողքից դիտեի, կմտածեի, որ այո, մարդիկ գնացել են եւ պարտադրեն, ասում պարտադրանք չի եղել, եւ տեսանյութում նաեւ վերջի մասում այդ մարդը ասում է, որ ես իմ կամքով եմ սա ասում, եթե ինձ չեն ստիպել, ինձ չեն պարտադրել, ես այդ հարցը իրեն ուղիղ տալիս եմ։ Նաև ասեմ, որ մենք ունենք տեսանյութի ամբողջական մասը, որը չենք հրապարակում, քանի որ այդ մարդն է խնդրել, մենք դա չհրապարակենք, քանի որ չէր ուզում, որ իր դեմքը այնտեղ երևա։ Այս առումով ես ուզում եմ նշեմ, որ տեսանյութի ամբողջական մասը պարտադրած ենք տրամադրել իրավապահ մարմիններին, որոնք այս պահին իրականացնում են ուսումնասիրություն են իրականացնում դեպքի առիթով։ Նյութեր է պատրաստվում ոստիկանությունը։ Այո, ոստիկանություն նյութեր է նախապատրաստվում, մենք մեծ սիրով պատրաստ ենք ցանկացած համագործակցության, որովհետև մենք գիտենք, որ մենք օրենք չենք խախտել, եթե Հայաստանում չի կարելի մարդուն գնալ տեսնել, ասել դու ինչ ես սա արել, եթե այդպիսի օրենք կա, խնդրեմ թող դատապարտեն։ Հիմա Լուսավոր Հայաստան կուսակցությունը ինձ անձամբ ինձ չակերտներում ասած չսիրելով փորձում է իմ անունը կապել ինչ-որ ահաբեկչության հետ։ Դատախազություն են, չէ՞, դիմել։ Դիմել է այո, Անի Սամսոնյանը, եւ նոր իմացա, որ Դավիթ Խաժակյանն է ինչ-որ հարցազրույց տվել։ Ես ասեմ, ձեզ սա վաղուց է գալիս։ Լուսավոր Հայաստանի հետ իմ հարաբերությունները լարված են այն ժամանակվանից, երբ Լուսավոր Հայաստանի ապատասխանատու պատգամավորը դուրս եկավ եւ առաջի ամբիոնից կեղծ հայտարություն արեց, որ ոստիկանը խմած մարդ է խոշտանգել վարչապետի հրանգով, այդ օրվանից սկսած ես այդ ոստիկանին ձերբակալել են, որը որ իր լիազորություններն էր իրականացնում, եւ հետագայում պարզվեց, որ այս ոստիկանը խմած չի եղել։ Եվ սա հայտարարեց ազգային ժողովի պատգամավորը ամենաբարձր ամբիոնից սուտ տեղեկություն։ Ինչ արեցին, այս տղային կալանավորեցին եւ խափանման միջոցը չէին փոխում։ Ինչի համար ես կազմակերպեցի ցույցեր եւ այդ ցույցերը միտված էին նրան, որ գոնե տղայի խափանման միջոցը փոխեն, միչեվ պարզվի, որովհետեւ ակնհայտ էր, ինձ համար այդ պայն ակնհայտ էր, որ Լուսավոր Հայաստանը վարչապետին թիրախավորելու վարչապետին քննադատելու համար թիրախավորել էր մի ոստիկանի։ Ներողություն, դուք ինչու եք վարչապետին այդքան պաշտպանում։ Եթե պաշտպանում եք, մտեք այդ քուսակցության շարքեր, չգիտեմ, զբաղվեք քաղաքականությամբ, ինչ ուզում եք արեք, բայց գնալ եւ այսինքն վարչապետը եւ այս թիմը ձեր խմբի պահապանների հեղափոխություն, պահապան կարիքը ունի, դուք կարծում եք։ Մենք իրականում մենք եկանք ձեր երկրորդ հարցին, թե ինչի համար է հեղափոխության պահապանների նախաձեռնություն առհասարակ։ Հեղափոխությունը 2018 թվականի տեղի ունեցած հեղափոխությունը մեզ համար բերել է նոր արժեքներ Հայաստանի Հանրապետությունում եւ նոր մոտեցումներ, եւ մենք գտնում ենք, որ մեր հասարակությունը մեր նաև մեր մասնակցությամբ պետք է պատրաստվի եւ ընդունի այն ամենը, ինչը բերել է հեղափոխությունը։ Շատ բաներ մենք դեռևս չենք ընդունել մեր կարծիքով, շատ տեսանկյուններ կան դեռևս հակապետական ուժերի գործոններ կան, որոնք մեդիա դաշտում փորձում են վարկաբեկել հեղափոխությունը, եւ հեղափոխության պահապանների նախաձեռնությունը հիմնվել է հենց նրա համար, որպիսի կարողանա իր ուժերի չափով պաշտպանել այն ինչը, որ մենք ձեռք ենք բերել, եւ պահպանել այն ինչը, որ բերել է, ինչ է ասում վարչապետը, հենց վարչապետ Նիկոլ Փաշինյանը մեզ համար այն մարդն է, ով կարողացավ այս ամենը համախմբել եւ կազմակերպել եւ բերել Հայաստանի Հանրապետություն նոր ծաղկում դարաշրջան, եւ միանշանակ մենք սատարում ենք վարչապետին, անկախ նրանից, թե վարչապետը ինչ է ասում, ինչ է ասել երեք, մենք մեր դիտորոշումը չենք ելնելու։ Ովքեր տեղակ չեն, ասել է մեջբերում են վարչապետին, շատ վատ տեսարաներ, դա անընդունելի է։ Եվ ընդհանրապես շատերը նշեցին, որ սա նաև նշեցին, որ սա արչի ծառայություն է, նաև այդպիսի խոսակցություններ, որ ինչ իմաստ ունի վարչապետին նման ծառայություն։ Հակառակը նշեցին, որ դուք
դուք ձեր գործողությամբ գոնե այդ տեսանյութ ինչ որ ցույց էր տալիս, դուք եք հենց վարկաբեկում վարչապետին, այդպիսի շատ կարծիքներ եղան, որտեղ հեղափոխությունը, ինչպես Նիկոլ Փաշինյանը միշտ նշել, դա ոչ բռնի է եղել, իսկ այդ տեսարանու բռնության որոշակի պահեր նկատելի էին։ Բռնություն չի եղել, էլի եմ կրկնում, եղել է բարձր տոնայնության խոսակցություն, իսկ ով է ասել, որ մենք չպետք է խոսենք բարձր, չպետք է խոսենք պահանջատել, չպետք է լինենք մեր հեղափոխությանը։ Նույն վարչապետը մի քանի օր առաջ ասում էր, որ կարող են լինել քննադատություններ, սուր խոսակցություններ։ Սա սուր խոսակցություն է եղել, ոչ մեկ այնտեղ չի վիրավորվել, ոչ մեկի թևերը չեն օրվել, ոչ մեկին ձեռք չեն տվել պարզապես։ Մենք այցելենք այդ մարդուն հասկանալու համար, թե ինչ է տեղը։ Մարդը իր կողմից հենց առաջին րոպեից ասաց, ես պատրաստ եմ վարչապետից ներողություն խնդրեմ, քանի որ ես բացատրեմ ինչու՞ն է խնդիրը։ Այդ մարդու հեռախոսը, որով ինքը նկարահանում էր, մյուս հեռախոսը, որի միջոցով խոսում էր այդ աղջկա հետ, հայաստեղությամբ այնտեղ գրված էր համ իր հեռախոսի համարը, համ այդ աղջկա, և այդ տեսանյութը հայտնվեց համացանցում։ Այդ հեռախոսը համարով մինչ այս րոպեն անընդհատ այդ տղային զանգահարում են տարբեր մարդիկ, տարբեր պետությունների, տարբեր, և ինքը շատ ծանր հոգեվիճակի մեջ էր։ Երբ մենք մտանք, հասկացանք, որ ինքը ծանր վիճակում է գտնվում, միանգամից այդ լարվածությունը, այն որ անգամ կարող է լինել, իջել է, որովհետև մարդը ասեց, տղեկ, ես հասկանում եմ, որ սխալ բան եմ արել, պատրաստ եմ ներողություն խնդրեմ։ Հիմա մենք դրանից հետո ինչ պետք է անենք, ոչ էինք այդ մարդուն քաշքշելու։ Ասենք եղավ եղբայր, մենք պատրաստ ենք տեսաբանը միացնել ուղիղ եթերը, եթե կուզես, ես տեսանյութում իրեն ասում եմ, կուզես դեմքը ցույց կտանք, չես ուզի դեմքը ցույց չենք տա, ասես չէ, չեմ ուզում, այսինքն խնդիր չկա, չես ուզում դեմքը ցույց չենք տա, դու վարչապետից ներողություն խնդրի, մենք էլ ենք կարծում, որ սա լավագույն տարբերակն է, ինքը համաձայնվեց, և այս առումով սա է եղել ամբողջ խոսակցության եղելությունը, բացի այն մասերից, որ ասեցի, կողքից մարդիկ կային, որոնք բաներ էին բղավում ու փորձում էին, ես չգիտեմ անգամ իրենք ոնց էին հասկացել, մենք այնտեղ ենք լինելու, և շատ արագ կազմակերպված եկան, հայտնվեցին այդտեղ։ Մի բան էլ ավելացնեմ, վարչապետի արած երեկվա հայտարարությունը մենք ընդունում ենք որպես երկրի ղեկավարի հայտարարություն։ Իհարկե շատ մարդ, ինչպես դուք նշեցիք, կարծում են, որ բռնության փորձ է եղել, և երկրի ղեկավարը իհարկե պետք է կոշտ արձագանքեր, որպեսզի Հայաստանի Հանրապետություն չշարունակվի բռնության, կամ սա չդառնա բռնության առիթ, որպեսզի մենք լիովին համամիտ ենք, և մենք այս վարչապետի ասածը, դուք կարդացիք մի մասը, վերջում նա ավելեց, որ հայհոյում են, ջահանդամը հայհոյում են, դեպքում են, իմ ինձ աջակցողներին կոչ եմ անում չտրվել սադրանքների, սա էլ ասենք, այո, այսինքն մենք հասկանանք, որ վարչապետը այնպես չի, որ ասել է, ես չգիտեմ, ես ովքեր են, գնացել են մեր անունից, հետո ինքս մեր անունից, հետո ասած կամ իրենց անունից, որովհետև ինքն էլ ինձ թվում է զբաղվածության առումով երևի տեսանյութներ միայն տեսել, և այդ դրանից ելնելով իհարկե ամբողջ հանրությունն էր տեսանյութը տեսել, մենք էլ հասկանում ենք, որ շատ լավ, եթե տեսանյութից կարա լինի նման տպավորություն, մենք ընդունում ենք, և առաջի օրվանից, երբ հեղափոխության պահապանել նախաձեռնությունը հանրավակ անցկացրեց Մայր Հայաստանի արձանի մոտ, մենք հայտարարել ենք, որ մենք շարժվելու ենք մեր օրակարգով, որևիցե կուսակցական շահ չունենք, որևիցե մոլուցք չունենք իշխանության գալու և այլն, մենք ունենք հեղափոխություն, ունենք հեղափոխությունը պահպանելու մեր տեսլականը, բայց որ պահին Հայաստանի Հանրապետության վարչապետը կասի այս կամ այն ճիշտ չէ, կամ պետք է այսպես անել կամ այնպես, մենք միանշանակ դա ընդունելու ենք, առանց բեկանման, առանց ինչ-որ փոփոխություններ մտցնելու։ Եթե հիմա վարչապետը, ես հայտարարություն ունեմ անելու, եթե հիմա վարչապետը ասում է, դուք չպետք է արձագանքեք ինձ հայհոյողներին, մենք ընդունում ենք սա, և մենք սրանից ենք շարժվելու, այլևս մենք չենք արձագանքելու որևէ մեկին, ով կփորձի վարչապետին հայհոյել, բայց միևնույն ժամանակ ասում ենք, որ եթե հանկարծ մի օր, մի գեղեցիկ օր կլինի կարիքը արձագանքելու, հանդիպելու, պարզաբանելու, ինչի, ոնց, օրենք կփոխվի, որ քրեորեն պատժելի արար կդառնա, մենք օրենքի շրջանակներում, ես էլի եմ շեշտում, և ամենակարևորը, դուք իրավաբան եք, չէ՞, ես ձեր մասնագիտությամբ իրավաբան եմ, ծնվել եք Մոսկվայում, սովորել եք Մոսկվայում իրավաբանական ֆակուլտետում, նաև գրված էր, որ պահպանողական եք, ձերեջից եմ կարդացել, այնտեղ իրավաբան եք, և հասկանում եք, որ իրավական պետության մեջ կան հատուկ դրա համար մարմիններ, կա զրպարտանքի մեղադրանք, կա, չգիտեմ, հազար ու մի բան կա, և
ուզում էի նաև հասկանայի իմաստը նման հեղափոխության պահապաններ, նախաձեռնություն է։ Նախաձեռնություն է դեր։ Իմաստն էի ուզում նաև հասկանալ։ Իմաստը ես ասում եմ, այն վիճակը, որը ստեղծվել է հետհեղափոխական Հայաստանում, այսինքն այս թավշյա մոտեցումը, որը թույլ է տալիս բոլոր տեսակի զրպարտանքները մեդիա դաշտում, այս ամենը հասցնել հանրությանը, երբ դու միացնում ես հեռուստացույցը եւ 24 ժամվա եթերով տեսնում ես, որ անընդհատ վարչապետը քննադատվում է եւ մեր հասարակությունը կարող է որոշ պահի տրվել այդ սադրանքների մի մասը գոնե, հա, մի ինչ որ զանգված, դու հասկանում ես, որ դու անելիք ունես, եւ մեր անելիքը դա ահաբեկչությունը չէ, ինչպես ասում են։ Մենք երբեւե դրանով չենք զբաղվել։ Մենք միշտ հայտարարել ենք, որ մենք լինելու ենք գործող օրենսդրության սահմանում։ Դուք ասում եք, սրա համար գոյություն ունեն իրավապահ մարմիններ։ Մենք էլ ասում ենք, ստեղ կա օրենքի բաց։ Երկրի առաջի դեմքին հայոյելը ավելի շատ երկրի ժողովրդին է հայոյել, մեր կարծիքով, սա ես ընդունում եմ որպես երկրին հայոյել, երկրին վիրավորել, իսկ ինչի պետք է դա լինի պարզապես քաղաքացիական հայց, դատարան վարչապետի կողմից, ինչ է մեր վարչապետը անելիք չունի, պետք է ամբողջ օրը նստի եւ քաղ հայցելով դուք բոլորին որևէ մեկին եւ այդ առումով ես դուք եւ վարչապետը պետք է նույն հարցության մեջ ունենք, որևէ մեկին չի կարելի հայոյել։ Միանշանակ, սակայն մենք ընդունում ենք նաեւ, որ վարչապետը Նիկոլ Փաշինյանը ինքը Հայաստանի Հանրապետության դեմքն է եւ Հայաստանի Հանրապետության առաջի դեմքին հայոյելը մի փոքր պետք է տարբերվի, ինձ չնայած որ մեզ նույնպես իհարկե հայոյելը շատ սխալ բան է, ընդհանրապես է սոցիալական ցանցերում հայոյելը դարձել է մարդկանց մոտ սովորական ինչ-որ բան, որովհետև հայցը լինում է քաղաքացիական եւ շատ ժամանակներ ոչ մեկ չի դիմում։ Եվ ես լկտիությունը ասել այն աստիճանին, որ տարբեր մարդիկ, մի դեպք չի, տարբեր դեպքեր կան, որ վարչապետի բացահայտ հենց եթերով գրառումներով հայհոյում են սերական բնույթի շատ լկտի հայհոյանքներ ընտանիքի անդամներին։ Ես դուք ասում եք, սերսաքսյանին հայհոյում, դա ձեզ մտահոգում է։ Այո, մտահոգում է։ Սերսաքսյանին ինչապով եթե հայհոյում են Սերժ Սարգսյանին, Ռոբերտ Քոչարին, Լևոն Տեր-Պետրոսյանին, նույնպես ձեզ մտահոգում է։ Ընդհանրապես հայհոյել պետք չի մարդուն։ Եթե կա առողջ քննադատություն, խնդրեմ, մենք չենք ասել բոլորի բերանը փակելու են։ Մենք ասում ենք՝ մի հայհոյեք։ Մենք ասում ենք՝ գործեք օրենքների սահմաններում։ Եվ դուք ասում եք՝ ինչի իրավապանները չեն զբաղվում։ Իսկ ես կարող եմ ասել, որ վերջերս ես հաղորդում եմ տվել ազգային անվտանգության ծառայություն, որտեղ բացահայտ սպառնալիք կար երկրի առաջի դեմքերի նախագահային, վարչապետին, ազգային ժողովի փոխնախագահային, ընտանիքի անդամներին, եւ մենք այս առիթով տվել ենք հայտարություն ենք տվել ազգային անվտանգության ծառայությունու, ինչի առիթով կարծում եմ քննություն է իրականացվում, որովհետեւ այնտեղ անգամ նշվում էր սպանելու ձևը, հա, եւ մենք կարծում ենք, որ այս առումով մենք շատ անելիք ունենք։ Հեղափոխության պահապաններ նախաձեռնությունը մարդկանց գնալ ներողություն պահանջելով չի, սա երևի ավելի շատ էմոցիոնալ պորտկում էր այն ամեն ինչի, ինչը տեղի ունենում, սակայն ելի եմ ասում, այս էմոցիոնալը հաշվի առնելով անգամ ես կարող եմ ասել, որ մենք օրենսդրության սահմանից դուրս չենք եկել։ Ինչ վերաբերվում է ազգային ժողովի պատգամավոր Անի Սամսոնյանին, ես կխնդրեմ նրան պարզապես ինքը իր գիտելիքները իրավաբանության ոլորտում թարմացնի եւ կոչ եմ անում նրանց, ելի եմ ասում, այն դեպքը հիշելով ես ձեզ քննադատել եմ, այո քննադատել եմ եւ այո քննադատել եմ, եթե դուք փորձեք անմեղ մարդկանց ինչ որ մեկին քաղաքական քննադատության ենթարկելու համար փորձվեք անմեղ մարդուն ներկայացնել հարբած ոստիկան եւ ուզենակ դատապարտել նրան, եւ մարդը 7-ից 12 տարի է սպառնում այդ անձին, հիմա դատավարությունը շարունակվում է իհարկե, բայց զրպարտել ասել, որ նա խմած է եղել, ես կոչ եմ անում նման հայտարություններ չանել, ու դրա հետևանքով հիմա էլ թիրախավորել եք մեզ, չի ստացվելու։ Շատ լավ, ես նաեւ ձեզ մեկ հարց էի տալու, բայց այդ հարցը չեմ տալու, որտեղ արդեն պարզ դարձավ, որտեղ նաեւ քննարկում էր, ասում են, այս տղաները ում կողմից են, կարող է Սերժ Քոչարյանականների կողմից են ներդրվել, որպիսի վարկաբեկեն հեղափոխությունն ու Նիկոլ Փաշինյանը, բայց արդեն հասկացա։ Ես մի մաս էլ ավելացնեմ այս հարցով, եթե մարդիկ կան, որ տեղյակ չեն, ես մարտի 1-ի մասնակից եմ, մարտի 1-ին 2008 թվականի մարտի 1-ի մասնակիցն եմ, մասնակից դուժող որպես։ Ես զինվոր եմ եղել, ոստիկանության զինծառայող եմ եղել ժամկետային, եւ իմ կողքը սպանվել է իմ ընկերը, նույնպես ինձպես բանակ զորակոչված Տիգրան Աբգարյանը։ Ա Տիգրան Աբգարյանը։ Հա, ինձ մի քանի մետր հեռավորության վրա նա սպանվեց,
Եվ այս առումով ես առավոտվա ժամը 6-ից մարտի 1-ի միջև հաջորդ օրը առավոտ եղել եմ ամենաթեժ տեղերում։ Մի քանի անգամ հավանաբար կանչվել եք հարցաքննությունների տարբեր հանձնաժողովների կողմից։ Հանձնաժողովների ոչ, երևի Հայաստանում չեմ եղել այդ ժամանակ։ Ես հատուկ քնչական ծառայությունում եմ տվել իմ ցուցմունքները եւ այն մարդիկ, ովքեր ասում են, որ ես կարող եմ ինձ կողմից դնել, պարզապես կարող են ընդամենը մտնել եւ իմ մեջով մի փոքր իջնել ներքև եւ տեսնել, եթե ես իրենց կողմնակիցն եմ, ոնց կարող եմ ես նման հայտարարություններ անել իրենց դեմ, միանշանակ կողմեմ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին, այն հեղափոխությանը, որը մենք բոլորս միասին մեր վարչապետի հետ միասին իրականացրել։ Շնորհակալ եմ, Հայկ, եւ մաղթենք, որ Հայաստանում չեն լինի ոչ բռնության դեպքեր, ոչ ատելության խոսք եւ յուրաքանչյուր քննադատություն կլինի տրամաբանության եւ օրենքի եւ օրենսդրության շրջանակներում։ Շնորհակալ եմ, որ եկաք Սիվիլնետ, հիշեցնեմ, որ ես զրուցում եի հեղափոխության պահապաններ նախաձեռնության անդամներից Հայկ Ստեփանյանի հետ։ Շարունակեք հետևել Սիվիլնետին։